Բան կարող է եղած լինել, եւ երեք հազանգերի վերջում ինչ հանգուցալուծում ունեցա։
տեսանյութը դիտելով պայթյունի պահի ակնհայտ է դառնում, որ այդեղ չի կարող խոսք գնել տերորիստական ակտի մասին, որովհետև նախ տեղի ունենում որոշակի այրում, ծխագոյացում եւ այնուհետև պայթյուն, այսինքն ներսում ինչ-որ մի չափաբաժի կրակ է եղել, այնուհետև տարածվել է այդ պայթուցիկ նյութերի վրա, այդ պատճառով է պայթել։ Սա ըստ մեզ, ըստ արտակարգ իրավիճակների նախարարության 99%-անոց ճշմարտություն է։ Իսկ մնացած նամակների մասով մենք այս վերջին շրջանում սա երրորդն է արդեն, որ ստանում ենք նմանատիպ բովանդակությամբ նամակներ, մասնավորապես մետրոյի բոլոր կայարաններում, ազգային ժողովում, քաղաքապետարանում տեղադրված ռումբերի, իսկ երեք այդ նամակ գրողը օգտվելով առիթից նաև իր վրա էր վերցնում, հա, որոշ պատասխանատվություններ, նաև երեք որ խաղաղորդներ եկեղեցում ունեցանք ահազանգ, որ ռումբ է տեղադրված եւ կենտանաբանական այգում, եթե չեմ սխալվում, բայց մենք բոլորը այս ծանր պայմաններում ենք նաև կարողացել ենք ուժեր հատկացնել, ոչ թե ուժի այս աշխատանքները, եւ ոստիկանության ու ԱԾ-ի հետ զուգահեռ կարողացանք ամբողջությամբ հետազոտել շների միջոցով եւ որևէ ռումբ չի հայտնաբերվել, դա հերթական այդ նամակների շարքից է, որը որ պարբերաբար ուղարկում է վերջին շրջանում։ Եվ մի հարց եմ կներեմ։ Այլ մի հարց եք ես։ Առողջապահական եւ բնապահպանական տեսանկյունից է հարցը, իհարկե կարող է ձեր գերատեսչության գործարքի մեջ մտնել, բայց քանի որ դեպքի վայրը շարունակում է ծխալ, շրջակա հատվածի բնակիչների ինչ եք խորհուրդ տալիս, չգիտեմ, պատուհանները բացել, օդափոխել, չօդափոխել, ինչ վտանգավորություն կարող են լինել։ Դե ներկա պահին արդեն ծուխը դադարել է, կարելի ասել, որ այս պահին որևէ ինչ-որ արտարոզման չկա, եթե նկատել եք, մենք երեք հիմնականում դիմակներով ենք, իսկ այսօր ընդհանրապես դիմակի կարիք չկա, որովհետև արդեն ծուխը համեմատաբար նստվածք ունի եւ այդ երեքված ծխի նման ծուխ չի տեղի ունենա։ Բայց այսքան ժամանակով ծուխը կաջողվի։ Ծուխը դեռ նախնական մեր գնահատականներով կարող է այդ ծխացող իրավիճակը եւ այս իրավիճակը մանր եւ փոքր, հա, քրակային օջախներով միջև 5-ից 7-որ կարող է տևել, դա որպես պրակտիկայի փորձն է ասում, որ նմանատիպ վայրերում, որ լինում են այդպիսի բան, այդ ժամանակահատված այդքան տևում է։ Պարոն նախարար, նաև պայթուցիկ այդ նյութերի, հրավառության նյութերի հետ կապված մարդիկ հարց են բարձրացնում, արդյոք կառավարությունը կամ թեկուզ արտակարգ իրավիճակների նախարարությունը ունի տեղական գործողություն կատարելու իրավունք, այսինքն դրանց պահման պայմանների հետ կապված, չգիտեմ։ Իհարկե ունի, ուղղակի այդ հարցի հասյատերը ես չեմ, կա տեղական մարմին եւ այնտեղ արվել են գործողություններ, չեմ կարող պատասխանել ավելի բովանդական եւ ավելի մասնագիտական։ Շնորհակալություն։ Это не то, а это не то.